Բարի ձեզ Տիկին Գալեյան, այս ծանր օրը ձեզ մի ծանր հարց պիտի տամ, 5 տարիա մենք դնում վերցնում ենք, ինչի սենց եղավ, կարար չլիներ, կարող ենք չպարտվել, կարող ենք չունենալ, այս իրավիճակը ինչ ունենք, բայց 5 տարվա այս ամբողջը վերլուծելով, ով էր մեղավոր այս պատերազմի համար ու ցանկության դեպքում կարող ենք այլ ելք ու իրավիճակ ունենալ։ 18 թվականից հետո, այս իշխանության գալուց հետո հայտարարվեց, որ բանակցությունները սկսում են զրոյական կետից, ամբողջ այդ բանակցային գործընթացը զրոյացվեց, փնթի քաղաքականության արդյունքում ունեցանք այս իրավիճակը, հրահրելով պատերազմ 19 թվականին Արցախի վերածննդի հրապարակում հայտարարելով Արցախը Հայաստան է եւ վերջ, սկիզբ դրեց պատերազմին։ Միևնույն է, այս իշխանությունը մեղավոր է այսօրվա այս վիճակի համար 44 օրյա պատերազմի եւ մեր պարտության համար, մեր զինվորները չեն պարտվել, պարտվել է Հայաստանը իր իշխանությունների պատճառով, նրանք կռվել են մինչև վերջին կաթիլարյան։ Նիկոլ Փաշինյանը ԿՊ-ի համագումարում ծնկի եկավ նահատակների հիշատակի առջև, տեսակետ տեսարանը, ինչ տպավորություն ու կարող եք ներել Փաշինյանին։ Իհարկե ներում չկա Փաշինյանին, ինքը կարող է ծնկի գալ այն ծնողների առջև, որոնք իրեն ընդունում են եւ ներել են։ Ես չեմ ներում իրեն, մինչև մահու գերեզման չեմ ներելու այսօրվա իմ ընտանիքի այս իրավիճակի համար, իմ մեծ կարգավիճակի համար եւ եռաբլուրը մեծացնելու համար, ներում չկա, բացարձակ։ Իհարկե, նա է մեղավոր։ Բայց ասած ես մեղավոր չեմ, պատասխանատու եմ, բայց մեղավոր չեմ։ Դե ինքը ասում է ամեն ինչ, բայց այս իրավիճակի միակ մեղավորը ինքն է իր փնթի քաղաքականության արդյունքում։ Այս ուրիշ ոչինչ չունեմ ասելու իրեն։ Մենակ մի բան, այսպես այն ղեկավարը, որը պարտություն է կրում, ինքը պետք է թողնի ու հեռանա, բայց շարունակվեց, 21 թվականին նաև վերընտրվեց և ունեցանք էլի կորուստներ ու մինչև երբ, չգիտեմ։ Ալեն Սիմոնյանն ասաց մարշ կգամ 2026-ին ավելի շատ ձեն ենք հավաքելու, քան 2021-ին։ Դե եթե 21 թվականի նման հեցի պարագայում, եթե այսօր հեցը իրենց ձեռքն է, որտեղ որ ուզենան, հոսանքը կգնա 2 ժամով, 3 ժամով, բնականաբար կեղծելու բանով իհարկե կանցնի, որտեղ այդ լծակները, պետական բոլոր լծակները իրենց ձեռքում է, բնականաբար կեղծելը ավելի հեշտ է, չէ։ Իսկ հաշվի առնելով, որ արյունով գծված սահմանները այսպես հայտարարվեց, որ Ադրբեջանի մաս է եղել, ավելին հիմա Լևոն Տեր-Պետրոսյանին է մեղադրում, թե Հայաստանի սուվերեն տարածքներից դուրս ինչ է իր տանում զինվորների տեղակայում, այս մեղադրանքները ընդունում եք։ Իհարկե ոչ, եթե այդպես է 19 թվականի ամռանը իր տղան զորակոչվեց, չէ, ծառայության ու առանց այդ քաշելու, չէ, որտեղ պետքա ծառայի, հենց մի անգամից ինքը գնաց Ղարաբաղ։ Այդ դեպքում իր տղան էլ է համարվում օկուպանտ, տերորիստ, չգիտեմ ինչ անուններով ինքը ասում։ Ես այսպես եմ մտածում, եթե ինչ-որ մի թուղթ, որ հիմա ասենք Նիկոլա պաշտները միշտ ասում են, դա նախկիններն են վաճառել դա, եթե լիներ այդպիսի մի թուղթ, դուք ինչ եք կարծում, Նիկոլը հիմա դրոշակ սարքած, այս 7 տարի
կթափահարեր չէ այդ թուղթը, ցույց տվեք այդ թուղթը, որ նախկինները վաճառել են Արցախը։ Եվ տրամաբանական մի բան եմ ասում, ենթադրենք դու ինչ որ ապրանք ես գնել, բայց ապրանքի գումարը պետք է տաս 30 տարի հետո կամ այդ ապրանքը քեզ պետք է տան 30 տարի հետո։ Տրամաբանական է, էլի, եթե ծախած էր։ Ահա, ալիավ այդքան չգիտեմ, բարի էր, որ ասեր 30 տարի դուք վայել եք Արցախը, 30 տարի հետո կսպասեմ տենամ ով է գալի իշխանության, Նիկոլի նման մեկը, որ ես գամ ու պատերազմ անեմ ու Արցախը հետ վերադարձնեմ։ Եվ Տիկին Գալեյան, հաշվի առնելով, որ Աննա Հակոբյանն էլ է մայր, այս ընթացքում վարչապետի կինը լինելով մի շարք խնդրահարույց հայտարարություններ արել, որոնք բորբոքել է այդ թվում ձեր էմոցիաները, մասնավորապես ինքը ասաց, որ այդ տղաները զոհվել են հանուն ոչնչի, ասաց, որ 11000 դասալիքներ են եղել պատերազմի ընթացքում, այս հայտարարությունների հետևից այդպես էլ չգնացեց ու մենք չիմացանք, այդ 11000, ասենք 1 չի, 2 չի, ահռելի թիվ է կազմում, էլի։ Ստացվում է, որ ասենք բավականին մեծ քանակով մարդիկ դասալիք ու դավաճան են եղել։ Գիտեք, իրանք ուղղակի ասում են ասելու համար, ինչ որ զբաղեցնելու ժողովրդին, ինչ որ մի կարևոր հարցերից այսպես շեղելու համար, բայց իրականում հա գիտենք, որ եղել են դասալիքներ մեր բանակում։ Օրինակ 19 թվականին երևի ամռաններ Արցախի պաշտպանության բանակի մի շարք հրամանատարներ, որոնք ծնունդով ու ուղնուծուծով արցախցի էին, նրանց փոխարինեցին որոշներով, որոնք անգամ տեղանքին ծանոթ չէին։ Օրինակ կարող եմ բերել Հադրութի զորամասի հրամանատարը Վահան Յայլոյան, եթե չեմ սխալվում, ինքը մի քանի ամսվա նշանակած հրամանատար էր ու պատերազմի հենց սկսվելու ժամանակ 27-ին թե 28-ին ես այդ տղաների պատմելով եմ իհարկե ասում, որ Յայլոյանը զորքին ասել է առաջ ու ինքը հետ է գնացել։ Ես չգիտեմ հիմա ու բազմաթիվ նմանատիպ դեպքեր, որ հրամանատարները իհարկե թողել են, փախել են, բայց ունեցել ենք նաև այնպիսի հրամանատարներ, որոնք մինչև մահ իրենց վերջի շունչը կռվել են, ինչպիսիք են իմ մխիթարիս Վաշտի հրամանատարը Ալբերտ Խաչատրյանը, որը դա անգամ վիրավոր վիճակում կռվել է ու վիրավոր հանելուց մարտի դաշտից ինքը անմահացել է։ Ունենք եւ նա բնականաբար, բայց որ 11000 դասալիք դա չլսված բան է, էլի, ուղղակի շեղելու համար է։ Այդ դա անցալում են միայն Նիկոլապաշտ զանգվածը։ Իհարկե մեր նման մարդիկ վերլուծում են դա, չէ։ Դասում են եւ նա են ասում։ Գալեյան 5 տարի անցավ, մի քիչ գոնե ցավը մեղմվել է, երբ որ այցելում եք Մխիթարի Շիրիմին։ Չէ, բացարձակ չի մեղմվել ու հետ եմ գնում 20 թվականի սեպտեմբերի 26-ը, երբ որ այդ օրը իմ ընտանիքում ուրախություն էր, իմ աղջկա ծննդյան օրն էր, 18-ամյակներ, երբ որ մենք նշում էինք, ինչ-որ սենց լարվածություն կար մեր մեջ։ Ես և ամուսինս չէինք կարողանում լիարժեք այդ օրը վայելել։ 25-ին Մխիթարս դիրքերից զորամաս էր վերադարձել, այդ օրը տեսազանգի միջոցով միացավ մեզ, այնքան թախծոտ էր դեմքը, աչքերը, մինչև այսօր այդ պատկերը իմ աչքերից չի գնում ու հատուկ այդ բոլոր հյուրերին տեսնել էր ուզում ու ես խնդրեց, որ բոլորին այդպես ցույց տամ, չգիտեմ։ Ու 5 տարի ապրում ենք այդ հիշողություններով, 5 տարի հիշում ենք, մի պացի ծաղում ենք, մի պա լացում ենք ու գիշերվանից չեմ կարող ես համակերպվեմ այս ամենի հետ, երբ որ ասում են ժամանակը բուժում է, չի բուժում, ավելի է ցավդ խորացնում, չգիտեմ, երբ որ դու անճարությունից կարոտից ուզում ես քո զավակին գրկել, բայց չես կարողանում։ Գիտաշխորի ամենադաժան բանն է։ Ոչ մի կերպ համակերպվել հնարավոր չի այս ամենի հետ։
Ու այս ամենի հետ, երբ որ դուք ձեր քննադատական խոսքն եք ուղում, ասում են Քոչարյանի հետ եք, Սերժի հետ եք, սրա հետ եք, նրա հետ եք։ Հա, շատ են ասում, շատ են քննադատում։ Ես իմ որդու հետ եմ։ Ես իմ որդու պատվի հետ եմ։ Ես իմ որդու վրեժի հետ եմ։ Ես ոչ մեկի հետ չեմ։ Շնորհակալ եմ։